Երևանի քաղաքապետարան Մարգարյանը ուսուցիչի օրվա արդիվ քաղաքապետարանում հյուրընկալել է Երևանի քաղաքապետարանի ենթակայության դպրոցների, նախադպրոցական ուսումնական հաստատությունների եւ մշակութային կրթօջախների մանկավարժների։ Մանկավարժներին ուղղված շնորհավորական խոսքում քաղաքապետարան Մարգարյանը բարձր է գնահատել կրթության դերն ու նշանակությունը պետության կայացման եւ զարգացման գործում ընդգծելով, որ կրթված հասարակությունը յուրաքանչյուր պետության, ամրության ու հզորության երաշխիքն է։ Մեկ անգամ եւս շնորհավորելով տոնիկապակցությամբ քաղաքապետը մաղթել է քաջառողջություն, հաջողություններ ու նորանոր ձեռքբերումներ կարևոր ու պատասխանատու աշխատանքում։ Երևանի քաղաքապետի որոշմամբ ուսուցիչի օրվա կապակցությամբ Երևանի նախադպրոցական եւ հանրակրթության ոլորտում ունեցած երկարամյա եւ անբասիր աշխատանքի, ինչպես նաեւ երեխաների կրթության եւ դաստիարակության գործում ներդրած մեծ ավանդի համար Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով են պարգեւատրվել Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի համար 89 մանկապարտեզի տնօրեն Թամարա Հարությունյանը, նոր վարչական շրջան համար 100-ին մանկապարտեզի տնորեն Մարո Աբրահամյանը, Աջափնյակ վարչական շրջանի համար 146 դպրոցի տնորեն Ազգուշ Տիլբարյանը, Էրեբունի վարչական շրջանի համար 160 դպրոցի դասվար Ելիզավետա Բալյանը, Ավան վարչական շրջանի համար 177 դպրոցի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Ռուզաննա Մկրտչյանը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության Նախարարության Հանրակրթության Վարչության Նախադպրոցական Կրթության Քաղաքականության Մշակման եւ Վերլուծության Բաժնի մասնագետ Հասմիկ Միտոյանը։ Ուսուցչի օր մասնագիտական տոնիկապակցությամբ երկարամյա եւ անբասիր աշխատանքի, ինչպես նաեւ երեխաների կեղագիտական դաստիարակության գործում ներդրած վաստակի համար Երևանի քաղաքապետի ոսկե մեդալներով են պարգևատրվել նաեւ քաղաքապետարանի ենթակայության Ղազարոս Սարյանի անվան արվեստի դպրոցի տնորեն Սուսաննա Սուքիասյանը եւ Սայատնովայի անվան երաժշտական դպրոցի փոխտնորեն Տիգրան Տողրամջյանը։ Ուսուցչի օրվա կապակցությամբ նախադպրոցական եւ դպրոցական ուսումնական հաստատությունների ու արվեստի դպրոցների թվով 34 մանկավարժներ էլ քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից արժանացել են պատվոգրերի եւ շնորհակալագրերի։ Շնորհակալություն հայտնելով քաղաքապետին բարեմաղթանքների եւ գնահատանքի համար, մանկավարժներն իրենց հերթին նշել են, որ անշահախնդրորեն շարունակելու են աշխատանքն ու մեծ նվիրումով իրենց նպաստն են բերելու հայեցի սերունդ կրթելու գործում։